մայրը իր ձեռքը երկարել էր դեպի իր զաւակը, իսկ երեխան իր անզօր թաթիկները պարզել էր դեպի մորը, ու նրանց ձեռքերը չէին հասնում իրար։ Հասկանում ես, չէին հասնում։ Արդարություն ասացիր, արդարություն։ Կամ այն կմախքը, որ իր ոսկրե ձեռքերով իր գիրկն էր առել 4 ամսական մանչուկին։ Իսկ գիտեք, որտեղից գիտենաք, երբ ամիսներ անց թաղեցին նրանց։ Երեխայի կմախքը պոկվեց մոր գրկից ու փշուր-փշուր եղավ։ Արդարություն ասացիր։ Ուրեմն մոռանանք այն հղի կնոջ, ում որովայն էին պատռել անթամատ էլ նախօրոք գրազ գալով պտուղը տղա է թե աղջիկ, եւ տանուլ տված ասքյարը կտոր-կտոր էր արել դեռ լույս աշխարհ չեկած մանչուկին։